Հայաստանի քաղաքացիների մասնակցության Վրաստանում ողբերգական դեպքից հետո առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը կարծիք է հայտնել, որ բոլոր վարորդական վկայականները պետք է չեղարկել եւ անցկացնել խիստ քննություն նորերի տրամադրման համար։ Քաղաքացիները շեշտում են, տարիներ շարունակ գործել է արատավոր երևույթ եւ վարորդական վկայականներն ուղղակի վաճառվել են առանց անհրաժեշտ քննությունների։ Հետևանքն այն է, որ գոյացել է մեքենա վարելու իրավունքը գնացների մի բանակ, ասում է վարորդի ընկեր հասարակական կազմակերպության համահիմնադիր Սերգեյ Ղահրամանյանը։ Մարդիկ նույնիսկ քշել չիմանալով, վարել չիմանալով են ստանում, այնուտով ասում են դե գոնե գնա սովորի, ասում են դե կարևորը ունեմ, էլ ո՞նա պետք սովորելը, եւ այսօր դրա արդյունքների պտուղ, այսպես ասեմ, պտուղները այսօր են քաղում։ Վարորդական իրավունքների խնդիրն ակնհայտ է, սակայն անկարգապահ վարորդների խնդիրը շատ ավելի լուրջ է եւ մտածելակերպի հետևանք է, գնահատում են մասնագետները։ Ոչ թափ վիճակում ղեկին նստելը կամ հանդիպակաց դուրս գալու մոլուցքը պետք է խստորեն պատժվի, իրավիճակը կարող է փոխել նաեւ լայնածավալ սոցիալական արշավը։ Հեռուստաընկերություններով, հա, լուրջ ռոլիկներ պետք է պատրաստեն, սոցիալական ծրագրեր, որպեսզի քաղաքացիներին կրթեն չեք կանոններին, բացի այդ պետք է քաղաքացիներին կրթել օրենքի հարգելու, օրենքը ճիշտ կիրառելու մասին, քաղաքացիներին պետք է դպրոցական եւ նախակրթական, հա, ծրագրերի միջոցով չեք կանոնների ճանապարհային երթևեկության կանոնները սովորացնել։ Իրավիճակը կարող են շտկել ճանապարհային ոստիկանության փոփոխությունները։ Հիմա վարորդական վկայական ստանալու համար որակավորման գործնական քննությունը անցկացվում է միայն ավտոդրոմում կամ ավտոհրապարակում։ Օրենքի փոփոխությունների նախագծով նախատեսվում է գործնական քննություն անցկացնել եւ ավտոդրոմում, եւ ճանապարհային երթևեկության իրական պայմաններում 25 րոպե A եւ B կարգերի համար։ Եթե լուրջ հսկողություն իրականացվի ավտոդրոմներում, ովքեր որ լիցենզավորվելու են, ապա այո, ինչու՞ չէ, կարող իրականացնել, որտեղ կոռուպցիոն դաշտը չտեղափոխվի ճանապարհային ոստիկանության քննարկման բաժնից դեպի ավտոդպրոցներ, այսինքն այնտեղ չսկսեն գնել երկամսվա դասընթացի վկայականներ, հա, ինչը նախկինում արվում էր։ Մինչ պատասխանատու կառույցները օրենսդրական փոփոխություններ են առաջարկում, քաղաքացիները դժգոհում են երթևեկության խնդիրներից։ Կան վարորդներ, որ չարաշահում են, էլի, իրենց այդ դիշքը, ասենց ասած, որտեղ կմեն ինձ ոնց որ պետք չէ, լավ վարորդներ, որ խախտում են երթևեկության կանոնները, կարծում եմ մի քիչ պետքա որոշ հարցերում վերանայել։ Վերջին տարիներին ճանապարհային պատահարների զոհերի թիվն ավելացել է։ Միայն 2018 թվականին ճանապարհատրանսպորտային պատահարների արդյունքում կյանքի զրկվել է 343 մարդ։ Արթուր Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, լուրեր։